Kamerat vet. Մենք այժմ գտնվում ենք ուրեմն Լոնդոնի հրապարակում։ Սա Մարինան է գալիս, որը պատրաստվում է մեկի Լոնդոն Big Ben-ի հրապարակ, Big Ben-ի տակ հավաքարար աշխատելու։ Հիմա մենք գտնվում ենք արդեն Լոնդոնում հրապարակում։ Ահա սա Big Ben-ն է։ Մենք հիմա քիչ-քիչ կմոտենանք Big Ben-ին, այդտեղ սպասում է Մարինային ավելի լուսավորը։ Գնացինք։ Մարինան շատ անակնկալ է իր համար, ինքը չէ սպասում, այս անակնկալի։ Ահա եւ մի խումբ լոնդոնցիներ։ Այսօր մենք հայտնի ենք Լոնդոնի հրապարակում, այստեղ լիքը գժեր կան։ Կարեք Big Ben-ը, վերևում հայկական դրոշը։ Փոխել ենք, չենք ենք արել անգլական դրոշի հետ։ Hello, we are now in London. This is a Big Ben. This is Big Ben. Enjoy your stay in Yerevan. Uh-huh. In London. In London. Oh, in London. Excuse me. We are going to walking. Now we will go walking to go see Eiffel Tower. The Eiffel Tower, the Queen of England. Now she must walking. And under the big Ben. Please let's walk. Yes, can I see? Yes. Like this, please. Yes, of course. I'm here, I'm thinking. Հետո կարող ենք խաբել եք վերել եք ստացում եք այս Big Ben-ն է։ Մարինա ջան, սա իրականում Երևանի հրապարակն է։ Իզուր այդ քան պարած է սա։ Այդ ինքը փորձեր ձեր բերում, որ գնանք Լոնդոն, իմանա իրան ոնց սպայի։ Լոնդոն սպասի։ Շանթի եթերում։ Ասա see you։ Ասա see you։ Who's going to 12 points Լոնդոն։ Լոնդոն։